Սկսեք, տիկին Հովսեփ։ Մինչ բուն եզրափակիչ ելույթս, ուզում եմ, որ մենք բոլորս այստեղ արձանագրենք, որ մենք այս դահլիճում ունենք մեկ պատգամավոր, ով որ սուպեր օպերատիվ է, ով կարծես թե շատ ինքնագոհ է իր տված հարցից, պարոն Հարությունյանն այստեղ չէ, առնվազն նա եւ իր քաղաքական թիմը պետք է սկզբունքայնությունից առհասարակ չխոսեն, որովհետև մենք լավ ենք հիշում, թե ինչպես էին նրանք նկարվում Արցախում, Ակնայում եւ շատ կայծակնային արագությամբ անգամ հետագայում վախենում տալ Արցախի անունը։ Այնպես որ սկզբունքայնության մասին ձեր պատկերացումները վերանայման ենթակա են, պարոն Հարությունյան, վստահ եմ լսում եք։ Ներողություն եմ խնդրում տիկին Մինասյանից, հա, Լիլիթ Մինասյանից, որովհետև մի քանի րոպեով ստիպված էի դուրս գալ իր ելույթի ժամանակ, բայց երկու կարևոր հանգամանք կա, որ ուզում եմ անպայման անդրադառնալ։ Եթե Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունում դեռևս կան ազնիվ մարդիկ, իսկ կա կոնկրետ անուն ազգանունով այսօր գործող դեսպան, նա կարող է հավաստիացնել, որ իմ աշխատանքից ազատման դիմումը գրվել է 2020 թվականի նոյեմբերի 10-ին, 9-ից 10-ին, եւ դա գրելուց հետո ես գրել ու ասել եմ՝ իջնում եմ փողոց։ Եւ իջել եմ փողոց, իմ կյանքում մասնակցել եմ առաջին հանրահավաքին եւ օզարմանս, բերման եմ ենթարկվել։ Բերման եմ ենթարկվել ու չեմ ազատվել, այո, ու բերման եմ ենթարկվել, 4 ոստիկան, այն ժամանակ ավելի փոքրամարմին էի, 4 ոստիկան բերման էին ենթարկում ինձ։ Այս սա է ձեր բերած եվրոպական արժեքները, ժողովուրդ։ Այս ամբողջ ընթացքում հենց դրա մասին էինք խոսում, որ ձեր բերած եվրոպական արժեքները այն իրական ստանդարտները չեն եւ պետք է աշխատել, փոխել, իրական եվրոպական արժեքներ բերել։ Իմիջիայլոց ԶԼՄ-ները կարծես ֆիքսել էին այդ պահը։ Արցախի իշխանությունների վերաբերյալ իմ հրապարակման մեջբերման համար հատուկ շնորհակալություն եմ հայտնում, ես դրան առանձին կանդրադառնամ իմ ելույթի վերջում։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել բոլոր հարցադրումների համար, հետաքրքրվածությունն իսկապես ակնհայտ էր, հատկապես այն պարագայում, երբ որոշ պատգամավորների կողմից միանգամից հնչում էին 4, 5, 6 հարցեր։ Ցավոք այսօրվա ձևաչափը թույլ չտվեց յուրաքանչյուր հարցի անդրադառնալ այնքան սպառիչ, ինչքան որ ես եւս կցանկանայի, ընդունում եմ, բայց միևնույն ժամանակ ուզում եմ հայտնել, որ իմ պատրաստակամությունը միշտ քննարկել, մտքերի փոխանակում ունենալ այս կամ այն հարցի շուրջ, եթե դուք ունեք հարցեր մեր դիրքորոշման վերաբերյալ, նորից քննարկել ու բարձրաձայնել։ Իհարկե հարցերի մեծ մասը վերաբերում էր ոչ այնքան եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի առջև դրված առարկայական աշխատանքին, որքան քաղաքական դիրքորոշումների ճշտմանը, դա նույնպես կարևոր է եւ ես կարծում եմ, որ քաղաքական առողջ բանավեճը խորհրդարանի աշխատանքի անբաժանելի մասն է։ Սակայն ուզում եմ մի մեկ բան հստակ արձանագրել, ամփոփել։ Եվրոպական ինտեգրումը միայն աշխարհաքաղաքական կողմնորոշման կամ արտաքին քաղաքական ընտրության հարց չէ, այն առաջին հերթին արժեքների, ինստիտուտների, մարդու իրավունքների եւ իրավունքի գերակայության հարց է։ Եւ եթե մենք խոսում ենք Եվրոպայի հետ ավելի սերտ ինտեգրման մասին, ապա պետք է առաջին հերթին խոսենք այն արժեքների մասին, որոնք եվրոպական համակարգի հիմքում են։ Ձեր հարցադրումներից քաղաքական հետապնդումների վերաբերյալ ինձ մոտ տպավորություն է ստեղծվում, թե դուք խորությամբ չեք պատկերացնում այդ արատավոր երևույթի էությունն ու հետևանքները։ Ես կարծում եմ, որ այս հարցը պետք է դիտարկել ոչ միայն անձանց կամ քաղաքական ուժերի տեսանկյունից, որոնց նկատմամբ իրականացվում է հետապնդումը, այլ այն շատ ավելի լայն է։ Երբ մարդը քաղաքական հետապնդման հետևանքով զրկվում է ազատությունից եւ չի կարողանում լինել իր ընտանիքի կողքին, մենք արդեն գործ ունենք ոչ միայն նրա իրավունքների, այլ նրա երեխաների, նաև երեխաների իրավունքների եւ երեխայի լավագույն շահի հետ։ Եվ հենց այսպիսի հարցերում է, որ պետք է չափենք մեր եվրոպական արժեքներին համապատասխանությունը ոչ թե հայտարարություններով, այլ իրական գործողություններով։ Հարգելի գործընկերներ, մենք պատրաստ ենք քննարկել մեր առջև դրված ցանկացած առաջարկ, եթե կա առաջարկը։ Եթե չկա, չենք հասկանում ինչ կարող ենք քննարկել։ Մենք չենք պատրաստվում նախապես փակել որևէ դուռ, բայց նաև չենք պատրաստվում որևէ որոշում կայացնել միայն քաղաքական կարգախոսների, սեփական ճաշակների կամ, ինչն առավել անընդունելի է, ճնշումների հիման վրա։ Մեր որոշումը պետք է հիմնված լինի Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի լավագույն շահերի վրա, հաշվի առնելով մեր տնտեսության, գործարար ոլորտի, անվտանգության եւ ամենակարևորը՝ մեր ինքնիշխանության շահերը։ Եվրամիության դիտորդական առաքելության մասով կուզենայի հատկապես անդրադառնալ։ 2025 թվականին հունվարի 30-ին առաքելության մանդատը երկարաձգվել է մինչև 2027 թվականը, եւ մենք պաշտոնապես ողջունել ենք դա եւ հիմա էլ ողջունում ենք։ Ավելին, սրա մասին մենք նշել ենք Եվրամիության մեր գործընկերների հետ հանդիպումների ժամանակ։ Ավելին, դիտորդական առաքելությունը այսօր ունի խիստ սահմանափակ ֆունկցիաներ, եւ մենք միայն կողմ կլինենք, եթե, օրինակ, Եվրամիությունը որպես մեր առաջարկած բանաձևի մեկից ավել երաշխավորների լինի խաղաղության մեր երաշխավորներից մեկը։ Այս մասին ուղղակիորեն փոխանցվել է Եվրամիության առաքելության ղեկավարությանը։ Կարծում եմ, այս հարցով եւս սպառիչ պատասխան ստացաք։ Իսկ որպես հանձնաժողովի նախագահ իմ ֆունկցիաների շրջանակում պատրաստ եմ քննարկել այդ առաքելության զեկույցները, հաշվետվությունները, հասկանալ, որ մասն է դրանցից հրապարակային, իսկ որ մասը փակ կամ աշխատանքային։ Ես, գիտեք, մեկ-մեկ պարոն Կարապետյանին կես կատակ, կես լուրջ ասում եմ, որ ես կարծես ատելության խոսքի թիրախավորման մի ամբողջ փաթեթ լինեմ։ Երբ որ ես ելույթ եմ ունենում, միանգամից քննադատության շատ կողմ կլինեմ, եթե կառուցողական լիներ, բայց մեծ հոսք է գալիս պառակտիչ խոսքի։ Ասում են, կին ես, քո տեղը, շատ պատկերավոր ասած, քո տեղը խոհանոցն է, մեկն էլ ասի, իրանց տեղը որտեղ է։ Երկրորդ ասում են, ընդդիմադիր ես, մյուս թիրախը, որ ասում են, նախկին ես, ես չգիտեմ, թե ինչով եմ կարող նախկին լինել։ Երրորդը ասում են, արցախցի ես։ Ինչու 2021 թվականին Արցախում չէիր։ Պառակտումը այս պետության հիմքերին դրված ական է, այն քայքայել է պետությունը ներսից, եւ դուք դրա հովանավորն եք։ Արցախի իշխանությունների մասին, իմ գրառման մասին։ Ես երբևէ որևէ կաշկանդվածություն չեմ ունեցել եւ չունեմ որևէ քաղաքական ուժի քննադատելու։ Ես շատ ուրախ եմ, որ իմ կյանքի ապրած ամբողջ հետագծի մեջ դուք պեղել եք միայն թե երբ եմ ես երեխայի խնամքի արձակուրդի դիմումս գրել։ Ես իմ խոսքում եւս նշել եմ, որ միշտ եղել եմ անգամ Արցախում ընդդիմադիր, բոլորն էլ դա գիտեն, որ իմ ընդդիմադիր հայացքները։ Ես նաև շատ լավ եմ հիշում, թե ինչպես շրջափակման այն ծանր օրերին, արդեն ամառվա վերջերն էին, Արցախի վերածննդի հրապարակում Արցախի ամենատարբեր ծայրերից մարդիկ ոտքով գալիս հասնում էին Ստեփանակերտի հրապարակը, եւ այդ հանրահավաքին մենք ուղիղ տեսակապով կապվել էինք Երևանից այնտեղ։ Այնտեղ էր նաև իմ մայրը։ Մարդիկ այնտեղ մի բառ էին կանչում. Հայաստան։ Հայաստան։ Ես շատ լավ եմ հիշում Հայաստանի իշխանությունների արձագանքը, գործադիրի խոսքը, գործադիրի ղեկավարի խոսքը։ Արցախում բնակիչների կյանքին վտանգ չի սպառնում։ Ես կարող եմ եւ լիովին իրավունք ունեմ Արցախի իշխանություններին մեղադրելու շրջափակմանը պատշաճ չնախապատրաստվելու համար։ Եւ հենց դրան էր նվիրված իմ գրառումը, եւ դա երբեք ինձ չի խանգարել այսօր պայքարել օր առաջ նրանց Բաքվից ազատ արձակելու համար։ Վերջում, ես տեսել եմ, թե ինչպես է իմ մայրը, ինչպես 150,000 մեր հայրենակիցները իրենց ամբողջ կյանքը տեղավորել մեկ ճամպրուկի մեջ, եւ բռնել գաղթի ճամփան։ Եւ ես խոստանում եմ եւ խոստանում եմ այստեղ, այս ամբիոնից, անելու եմ ինձանից կախված ամեն ինչ, որպեսզի դուք բոլորդ այստեղ եւ դուք քաղաքացիական պայմանագրի պատգամավորներ երբեք ու երբեք չզգաք այն, ինչ որ զգում եմ ես։